Այստեղ կանգնած դիմում եմ ազգային ժողովին բոլոր խմբակցություններին, որովհետև մենք խորհրդարանական երկիր ենք։ Առաջին, մեր պահանջով, այս ժողովրդի պահանջով ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորները, խմբակցությունները նախաձեռնում են խորհրդարանի նիստ հունիսի 11-ին ժամը 16:30-ին կառավարության հրաժարականի և նոր կառավարություն ձևավորելու օրակարգով։ Այո, մենք հորդորում և դիմում ենք և հանձնարարում ոչ միայն ընդդիմադիր խմբակցություններին, այլև իշխանական խմբակցությանը։ Երկրորդ, հունիսի 10-ին ազգային ժողովի խորհուրդը ժողովրդի որոշմամբ պարտավոր է որոշում ընդունել արտահերթ նիստ հրավիրելու մասին, քաղաքական մեծամասնությունը քաղաքացիական պայմանագրի պատգամավորները պարտավոր են ենթարկվել ժողովրդի կամքին, գործել անձնական խղճով և համոզմունքով։ Մեր ներկայությամբ մենք նրանց թույլ չենք տալու հերթական հակապետական սխալը գործել։ Քայլ երրորդ, համաժողովրդական պահանջի հիման վրա խորհրդարանը իր արտահերթ նիստով հավանություն է տալիս գործող կառավարության հրաժարականին և նոր կառավարություն ձևավորելու որոշմանը։